ողջույն, եթերում ներնատունն է ես Նազելի Օհանյանն եմ։ Ինչպես են ստեղծվում Արվեստի նոր տարածքներ ու միջավայր։ Ստեղծարարական գաղափարների հիմնան վրա թե կոմերցիոն նպատակներով մեր հաղորդման դիտակետում Երևանյան արտ կվարտալն է։ Զրուցակիցս արտ կվարտալի համահիմնադիր Արվեստագետ Հարություն Հովսեփյանն է։ Շնորհակալություն Հարություն, մեր շնորհակալություն հրավերի համար։ Բառըս ճավարտեցի միանգամից ձեր կողմի շնորհակալությունը եկավ։ Հարություն, արտ կվարտալը Երևանյան-Բաքերից մեկն է, որտեղ տեղակայված են արևելտանոցներ եւ միմյանց հարեւանությամբ այնտեղ ստեղծագործում են, եթե չեմ սխալվում, շուրջ 30 նկարիչ, հա? Այո, ոչ միայն նկարիչ, քանդակագործներ, երաժիշտներ, ճարտարապետ, գրաֆիկներ, դիզայներներ։ Շատ Դուք կարող եք 1-2 բառով բնորոշել, թե դա ինչ է իրենից ներկայացնում այդ տարածքը նախ ոsumam շշտեմ որ արտ կվարտալի տարածքը պուշկին 4 հասցեյում ինքը պատմամշակույթային արժեք համարվող կարրույցը որտեղ ապրելա հովանես քաջազունին, ամատունին, եղելա գրիգոր գրիգոր 아가սյան Արածի Խանջանի ներություն, Արածի Խանջանի աշխատասենյակը այնտեղ եղել է հիմնադիր Թայրովի գինու առանը, այսինքն ինքը պատմամշակութային արժեք ահի ու արդեն շուրջ մոտավորապես 10 տարի այնտեղ արվեստանոցներ են յերիտասարներ ստեղծագործում են։ Ու այս տարի արդեն մենք սկսել ենք նոր պրոյեկտ, նոր նախագիծ, արտկվարտալ, որտեղ ուզում ենք որ լինի արվեստի թղամաս, որտեղ արվեստագետները կապրեն, կստեղծagորցեն, կծցուսադրվեն, նաև կվաճառվեն։ Շատ լավ։ Ինձ MotionEvent տպավորություն է, որ երբ Երևանի կենտրոնի շենքերը սկսեցին քանդվել, դուք արվեստագետերով գravelեցիք այդ տարածքը, ես ճիշտ եմ։ ա, Այո։ Բայց նաև իշնորակալություն ա, տեղի բնակիչներին ովքեր իրանց հենց տներում են ապրում, ի նաեւ իրանց աջակցությամբ մենք հիմա միասին պահպանում ենք այդ տարածքները եւ ամեն օր այնտեղ ինչ որ մի բան փոխվում, ավելի վերանորոգվում, ավելի խնամվում է տարածքը։ Այսինքն ար벌տագետի հիմնական խնդիրը ինչը պետքա լինի գեղեցիկի եւ էսթետիկի մատուցումը հանրությանը։ Շատ լավ, եւ դուք աշխատում եք ամբողջ միջավայրը նույնությամ պահպանել։ Այո, մենք և, ներսի բակում, մենք որը որ, -որ պատմամշակութայինն է, այսինքն հենց այդպես ասել է, մենք իրան ձեր չենք տալիս, ընդհանրապես ձեր չենք տալի, դրսի ֆասադին նույնպես ընդհանրապես չենք ձեր տալի։ Այն ինչն էլ որ անում ենք, մենք խնանում ներք ենք, չգիտեմ, ծառեր, ներկում ենք այն վնասված տեղերը նույնությամ վերանորոգում շատ լավ մի առիթով ասել եկ որ ես ոչ միայն արվեստագետ եմ այլև փիլիսոփա հիմա բացահայտենք թե մեր ժամանակներում ինչ փիլիսոփայության հիմն վրա են արվեստի նոր տարածքներ հիմնվում ունեք դուք որոշակի ու փիլիսոփայություն սկզբունքներ որոնք գործում է հենց այդ քվարտալի տարածքներում եւ խորցում եք ոչ միայն ձեր միջավայրում արվեստագետների միջավայրում դա պահպանել, այլ նաև թելադրել, նաև դրսից եկողին, հյուրերին, արվեստասերներին ինչու ոչ։ Տեսեք, արտ կվարտալի հիմքում գաղափարականորպես, առաջնային ամենա ամենաառաջնային խնդիրը գաղափարը սա է, որ ես մի գոցե իրավունք ունեմ չօգնելու մայդես իրավունք չունեմ խանգարելու։ Առաջին mm -hmm. սկզբունքը դա է։ Երկրորդ սկզբունքը, որ միջավայրը պետք է ծառայի միայն ու միայն, միայն մշակույթին, որը նաև չի հակադրվում կոնցեպտուալ արվեստին։ Այսինքն, որ կարա գործ վաճառվի կամ կոմերցիոն նկար։ Կոմերցիոն, հա, այո մեկումսին չի հակադրում ու ամենակարևորը որ այնտեղ կա փոխադարձ հարգանք մարտկային սիրո եւ հարգանքի վրա հիմնավորված այնտեղ ցանկացած մարտով մտնում է մեր հյուրն է մեր կողմից շատ հարգված եւ սիրված իսկ այնտեղ մարտի երբ մտնում են ու տենում են առաջնային այդ վերաբերմունքը այդ սերը մարտկային տարականն ամենամեծ մինիմալ սերը, այլ ոչ մեկ իրան բա չի բաում։ Այդ դա է։ Եվ արվեստագետների միջավայրում ոչ մրցակցություն կա, ոչ նախանձ, հա, այդպես։ Տեսեք, նայեք, նախանձ չկա, ես բացառում եմ, որովհետեւ այնտեղ ես բոլորի հետ շփվում եմ, նախանձ չկա։ Իսկ մրցակցություն միգուցե բացահայտ չկա բայց մրցակցություն ամեն պարագայում ինձ թվում Ա, է որ կա գոնե ես հաստատ մրցում եմ ու համարում եմ որ առողջ մրցակցությունը առողջ մրցակցությունը ինքը շատ կարևոր է առաջընթաց ունենալու համար որ ես տենում եմ օրնակ իմ ընկերները անընդհատ աշխատում են դա իմ համար արդեն իսկ էլ էնս իմ պուլսա որ ես ել ես ել դա շատ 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 լավ բանა ու մենք ամեն անգամ փորձում ենք որ ը նախորդ ցուցահանդեսից ավելի լավ ցուցահանդես կազմակերպենք ավելի լավ բարձր որակի արվեստով։ Շատ լավ, դուք արդեն քվարտալը փորձում եք դարձնել, ինչ որ մի նոր տարածք, այսինքն ինքը եւ ստեղծարարական գաղափարներ ներկայացնող եւ նաեւ կոմերցիոն այո այսինքն դուք այդտեղ երբ եւ Ձեր ցուցահանդեսներն են կազմակերպում եւ նաեւ վաճառքն է կապահովում նա ո՞ր է արդյոք այդ երկուսը միասին համատեղել եւ համատեղելի է արդյոք Ձեր դեր կարծեք մենք ոչ թե հենց վաճառում ենք մենք նկար գալերիան որպես այդպես ին ցուցասրը նկար չի վաճառում այլ մենք ցուցադրում ենք հեղինակին որտեղ որ հնարավորություն ենք ստեղծում արվեստագետի եւ գնորդի միջե։ Այսինքն մեր բուն խնդիրը արվեստագետին նկարի իջ քանդակա գործ երաժիշտ իրան ներկայացնել, իրան ճանոթացնել այն մարդու հետ, ով կարա դառնա իր գնորդը։ Բայց մենք որպես այդտեսին մենք նկար չենք վաճառում, սուսասը ինքը նկար չի վաճառում։ Դեռ չի վաճառում այսինքն դա բաց արվեստանոցների նման մի բան է, հա դուք հրա <coughs> վիրում եք դիտողին հենց ուղիղ արվեստանոց եւ այո մենք ունենք ցուցասրահ, մենք ունենք արվեստի դբրոց, այնտեղ կան խանութներ դեր ցուցասրահը օրինական չի կարող վաճարք իրականացնել, իսկ մենք ոչ մի հակաօրինական բան չենք փորձում անենք եւ այդ շեմը չենք էլ անցնում։ Այսինքն երբ հնարավորություն ունենան դա օրինական ճանապարով ցուցահարը որպես այդպես էտписьին, նկարվաճարը մենք կանցնենք նաեւ դրան։ Շատ լավ, տարին է շարունակ արվեստագետների միջավայրում կա խոսակցություն, որ չկա արվեստի մենեջմենթ գույություն ունի, որբիսի նկարները ներկայացվի կամ վաճար կապահովի, կամ գուցե նայev դրսում ներկայացվի, եւ թվում է թե այս տարբերակով դուք ինչ-որ մի լույսում եք գտել ձեր գործերին, դա ես ճիշտ եմ անցալում։ Ես համաձայն եմ, իհարկե, բայց այդ խնդիրը գալիս է համալսարաներից, որովհետեւ մեր համալսարաններում արվեստի պրոդյուսերներ նման բաժին գոյություն ունեն իսկ չունի այսինքն ով պետքա հատճarczով զբաղվի արվեստագետի կանա արվեստաբաններ, բայց արվեստաբանը դա այլ մասնագիտություն է, արվեստի պրոդյուսերը լրիվ այլ դա այդ այդ խնդիրը այսինքն գալիս է պետական մակարդակի խնդիր Իսկ մենք ունենք նաև արտ- արտ-պրոդյուսեր Սոնա Մինասյանը, ում նաև ջանկերի շնորհի Վարդ Կվարտալի ռեզիդենտները, վեց վեց նկարիչ այս տարի մայիսի 9-ին ցուցադրվեցին Մոսկվայում Five Art Gallery-ում այնտեղի։ Եվ նույն ժամանակ մենք ցուցադրեցինք իրանց նկարիչներին։ Այսինքն մեր համադրողը Սոնան արտադրողը եւ իմ իմ պրոդյուսերը եւ ամբողջ արտ կը բարտալ նախագծի պրոդյուսերը ինքը ամբողջությամբ այդ ամեն ինչով զբաղվում է եւ շատ սիրուն է զբաղվում շատ Իսկ կարելի ասել, որ այդ նկարիչները, որտեղ որ, որ խմբվել են այդ տարածքում գաղափարապես մոդ են իրար եւ շատ էլ տարբեր չեն իրենց արվեստով եւ մտեցումներով կամ առհասարակ աշխարհայացքով աշխարհհայացքով բավական մոդ են իրար։ Իսկ ա, արվեստով ոչ։ ա, Եվ հենց դա այն է, իշ շատ դուր գալի, որ այո մեր տարածքում չեք գտնի մի նկարիչ, ով նմանան նկարում մյուս նկարիչին։ Չէ, նման չէ, բայց գոնե նույնիսկ ղաղապարակ, նույնիսկ ժանրային, այսինքն բոլորը շատ տարբեր են, այսինքն լիարժեք ինդիվիդուալ են այդ այդ առումով նկարիչները որ նույնիսկ փորձես նշանակություն գտնես ձեռագրի մեջ կամ մտադ, նկ, արվեստի մտածողության մեջ կարծում եմ դժվար կլինի կամ մի գուցե չգտնենք իսկ աշխարհ հայացքներով մենք բավականին նման ենք իհարկե տարբեր մտածողություններ ունենք, բայց մեծամասամբ նման ենք դրա համար կարողանում են դրա համար կարողանան չէ։ Դե տեսեք, երբ խոսում ենք արտ քվարտալ նախագծի մասին, պետքա անպայման հաշվի առնենք, որպես նախագիծ ինքը այս տարի ա ստեղծվեր։ Բայց տարածքը որպես արվեստի միջավայր հավարարացվելա արդեն 7, 8 եւ 9 տարի առաջ, այսինքն նկարիչները, տեղի նկարիչները, արվեստագետները, ընդհանրապես արվեստագետները իրանց ներդրումը ունեցել են այդ արվեստի միջավայրի ապահովման եւ արվեստալու որտե՞ս նախագիծ արդեն այս տարի, որ մենք բոլորով միասին դա արդեն անենք։ ըհը իսկ նախագծի համանիմադիրները Ահա ես Հարություն Հովսեփյանը, Սերո Սողոմոնյանը նկարիչ եւ Անի Չոպուրյանը դիզայներ, օ, ով նաեւ մեր նախագծի արտադիրեկտորն է։ Իսկ ես ու Սերոն Գեգարվեստական մասի ղեկավարներն ենք։ Այդպես և հնարավոր է որ ասենք որոշ նկարիչներ ավելանան ձեր միջավայրում, այսինքն այո, նուսենան, և ավելանում են։ Եվ տարածքներ կան դրա Ա, համար։ Այո, այս պահին, նայեք, քանի որ ինքել ամբողջ տարածքը մենք ինքներս ենք վերանորոգել։ Ահա։ Այսինքն տարածքներ կան, որոնք ված վիճակում են, որ կարան բայց ազատ են։ Հա, ազատ են, որտեղ որ կարող են գալ սարքել նորը։ Ահա։ Այսինքն, բայց այնտեղ խնդիրները իհարկե շատ մեծ են։ Ես հիշում եմ մեր նախնական զրույցում մենք էսպիսի մի խոսակցություն ունեցాం, հարց ու ես հարցրեցի արդյոք այս տարածքները, որտեղ որ, որ դուք ժամանակավորապես արվեստանոցի համար ապրում եք, դուք չեք ուզում ջուրը դարձնել, այսինքն դա սեփականաշնորել, գնել կամ ինչ որបាន, դուք սկզբունքորեն դրան դեմ եիկ, եւ ինձ համար դա շատ անակնկալ էր։ Ես կուզեի այդ մասին մի քիչ խոսեմ որովհետեւ շատ կարևոր բան ասացիք իմ կարթիկով, որը շատ քիչ է պատահում մեր օրերում։ Տեսեք, եթե խոսում ենք արվեստի միջավայրի մասին, այստեղ գալուց առաջ էլի ես Սերոնանին զրուցում էինք, ու ես այն կարթիկին եմ, որ ցանկացած մի բան, որը անհատով է պայմանավորված, միեկ անհատով։ Ինքը դառնում է միապետական մի բան, որտեղ որ ինքը շատ հեշտ է քանդվելու։ Եթե հենց այդ անհատը գնաց կամ որտեղ չկա գաղապարական հինգ։ Իսկ եթե օրինակ մենք վերցնենք նախագիծը եւ դարձնենք, այսինքն պետության կողմից աջակցվող կառույց, որտեղ ինքը կապահովի արվեստի գործիչների կոնկրետ թղամաս, այդ ժամանակ իմ սեփականա շնորհելը, ըհը, mm -hmm. կլինի ամ բարոյականություն պետության համար եւ ամբողջ մշակույթի համար։ Նայեք, սովետական միության ժամանակ նկարիչների միությունը ինքը արվեստանոցներ էր հatkածում արվեստագետների հենս կանդվեծ տվյալ նկարիչները այո սեփականաշնորեցին Պաստացի դառնմանն էնց որ հիմա նկարիչների միություն այդ տարածքները եւ դրանք արվեստանոցի ինչի ծառայում հիմա։ Արվ, Դե բնականաբար այո։ Մնացելի տարածքն է։ Այո, միգուցե նայե այնտեղ այդ արվեստագետը ստեղծագործում է, բայց արդեն իր սեփականությունն է դարձրել, որը ես համարում եմ, որ դա կոնկրետ գողություն է եղել պետությունից։ Նկարիչների միությունից դա հստակ գողությունն է դա շատ ճիշտ վերականգնելու խնդիր է դրա համար այս պահին նկարիչների միությունը չի կարողանում ար, արվեստանոցներով ապահովի Այսի նկարիչներին այսինքն ճիշտն ասած ես տեղյակ չեմ խորթային ժամանակ ինչպես է եղել արդյոք դա վարչակալել են նկարիչները ժամանակավոր թե ուղակի տրվել է պետական կողմից նկարիչներին ուղակի տրվել է պետական կողմից որովհետեւ նույն ու կուլտուրան նույն կուլտուրան ոչ էլ ռուսաստանում գործում է Այսինքն նկարիչների միության անդամները հերթագրվում են արվեստանոցներ ունենալու համար։ Բայց այստեղ խնդիրը գիտեք ինչուն է, որովհետև այնտեղ արվեստագետները համարվում են պետական ռեսուրս։ Այստեղ ոչ։ Ես միանգամ Արայիկ Հարությունյանին, ով առաջ նկ, մշակույթի նախարարներ, Այդ ընդհանուր հարց տվեցի, որ ինչի համարա պետք Ձեզ Երևանի Գեղարվեստի Ակադեմիա, պետության համար ինչի համարա պետք։ Դե մշակույթը, մեր մշակույթը, ասում եմ լավ, օրինակ գեղանկարի չա ավարտեց Ակադեմիա։ Եվ պետությունը համարում է իրան որպես ռեսուրս, իրան օգտագործելու է որպես ռեսուրս, պետական, չէ՞ որ դուք բյուջեից Դուք նախատեսում եք անվճար կրթություն ստացողներին։ Դուք վճարում եք դրա համար։ Բայց հետո ինքը ձեզ ի՞նչ է հետ տալի։ Դա շատ կարևոր է, չէ՞։ Շատ լավ, մենք այդ մասին էլ կխոսենք, թե արդյոք արվեստի ողանջարք կա, մեզանում թե չկա, բայց մեր խնդիրը այսօր սա է։ Այսինքն մենք վարցակալում ենք տարածքը, կոնկրետ տարածքը, ժամանակավոր Եվ հետո փոխանցում ենք մյուս արվեստագետին, հա? Այդ սկզբունքով է աշխատում արդ կվարտալը։ Ոչ, արդ կվարտալը այդ սկզբունքով չի աշխատում։ Դուք եք այդպես աշխատում։ Ես եմ տենց մտածում։ Ես մտածում եմ, երբ ինքը կարա լինի պետական կառույց, որպես պետական կառույց, որտեղ պետությունը ինքը կդարձնի արդ կվարտալը նաև որպես նախագիծ։ Հարցնում եք, եկեք հասկանանք, թե ᱱայք դու ես իմ տունը uh -huh. չեմ պատրաստվում ինչ որ մեկին զիջեմ հիմա Բայց եթե դա կլինի կանոնակարգված, պետությունը ինձ կասի, «Ես հիմա ժամանակավոր այս կացարանը քեզ եմ տալի որպես արվեստանոց, չգիտեմ 10 տարով, 5 տարով, 20 տարով, չգիտեմ ինչքանով»։ Հիմա դա մասնավոր որևէ մեկին պատկանող տարածք է։ Այո, մասնավոր, դա մասնավոր ցեխական է։ Դուք օգտուում եք արվեստագետներով, որ դա պետությունը գնի եւ այսպես ժամանակավորապես տա արվեստագետների։ Այսօր հարությունին է տալիս ողը միուսորը մեկ այլ արվեստագետի։ Ես գիտեմ, որ պետու պետությունը նման գործարքների մեջ չմտնում նման գործարքների մեջ չմտնում բայց պետությունը ինքը պետք է միշտորդ հանդիսանա ներդրողի գտնելու եւ նման ծրագիրը առաջ քաշելու ես համոզված դեզ ասում հայաստանում նման նախագիծ ոչ մի տեղ չկա կան խմբավորումներ արվեստագետների որոնք ինչ-որ գործունեություն ծավալում են եթե այն մասշտաբների որ ան արդ կվարտալը դա չկա։ Իսկ օրինակի համար պետք է նշեմ, որ մեր հարավան բոլոր պետություններում, աշխարի բոլոր քետերում կան արդ կվարտալներ, ըհը, որտեղ որ ինքը ապահովում է եւ շատ հսկայական туриզմ, եւ որտեղ շատ ուժեղ տեմպով զարգանում է արվեստը վրաստանում կա ֆաբրիկան մոսկվայում կա գարաժը ու շատ-շատ տեղեր ինքը շատ-շատ ցին ու եւ շատ-շատ կարեւոր շատ կարեւոր օրգանա որը պետքա պետությունը ամեն ինչ ինքը պետքա ամեն ինչ անի որ դա զարգանա իսկ նույն մոսկվայում կամ վրաստանում էլի պետությունը ունի իր մասնակցությունը այդ առաջ տեսեք այնտեղ մասնավորա Մմհ։ Այնտեղ հստակ ձևակերպել է նախագիծ, ներդրումը կատարվել է եւ ունեն այն հիմա ինչ որ իրանք ունեն։ Մեր Պարագայում ինքը ինքը իրան ծնված մմհ նախագիծ, այսինքն ամեն այնտեղ գտնվող մարդ իր տան դեմը макраել է, մի հատ կողքը ծառը макраել է, մի հատ փետը ներկել է, հետո միասին բոլորով անում ենք դա։ Բայց պետությունը կարա շա, նայեք, Եթե ես չեմ սխալվում, թվերի հետ կապված 16-17 թվականներին համաշխարային բյուջեն զենքից եւ նարկոթիկից հետո եղել է մշակույթ, արվեստի, արք եւ վաճարկ, որը կազմելა 65 միլիարդ mm դոլար։ -hmm. Առաջին երկու գալերեշիկները, ովքեր արվեստի աշխարհում իրանք ժողովրդական ասած հarts լույսող են, mm -hmm. երկուսն էլ հայ են՝ Լարի Գագոսյանը, Գարի Տատենցյանը և շատ-շատերը։ Եվ ա, հիմա եկեք հաշվանանք 65 միլիարդ դոլար։ Այդ շատ մեծ է, չէ՞։ Եվ... Դրանից որ որոշակի գումար մտնի Հայաստան։ Դա կլինի շատ-շատ լավ։ Իսկ արվեստը em այն այն բայց երբեք դու տակ չես դա։ Այսինքն դու դες համար լավագույն լուծումը կլիներ այդ 4-րդ վարտալի հետագա զարգացման համար, որը պիսի օրինակ մի կոմերցիոն որոշակի ներդրում լիներ։ Դա աջակցություն եթե լինի կոնկրետ պետական կազմից, ով կհիմնավորվի, որ այս տարածքը, այս տարածքը կարա լինի արվեստագետների թղամաս և դրա բոլոր հիմքերը կա, բոլոր հիմքերը, որովհետև դա պատմամշակութային արժեք է։ Ահա։ Այսինքն ինքը կարա եթե նայեք, մենք խոսում ենք ժամանակակից Հայաստանի մասին, որտեղ որ մենք ուզում ենք ներդրումներ գումար Հայաստանի վան, մենք ոչ բոսաշրջություն են դրվել են նրանում, որ մենք կամ զբոսաշրջության պետք է անենք, եւ զբոսաշրջությամբ եւ ժամանակակից տեխնոլոգիաներով։ Այսօր աշխարհում մեծ թափա առել արվեստը։ Արվեստը Հայաստանում պահանջարկ ունի։ Հայաստանում պահանջարկ ունի, բայց այդ պահանջարկը ստեղծողը ո՞վ է։ Չինաստանում, Չինաստանում արվեստագետը մատուցողն է, առաջարկողն է։ Իսկ ո՞վ է ստեղծողը այս դեպքում։ Պետությունը պետքա միջնորդ հանդիսանա, նկարիչի եւ գնորդի միջեվ։ Չինաստանում գիտե՞ք ինչ են անում։ Իմագինացի նկարիչների գները համաշխարային շուկայում 1 միլիոն դոլար եւ շատ ավել։ Բայց իրանք ի՞նչ են անում իրենք, ասումա իրա ներսի մեծահարուստներին, олиգարխներին եւ նրանց։ Ամեն տարի պետքա դուք առնեք այսքան արվեստի գործ։ Ումից։ Ինչ արվեստի գործ։ Դա ձեր ընտրությունն է, խնդրեմ։ Բայց դուք պետքա առնեք։ Ծրագիրը պետական, հա՞, այդպես։ Պետական ծրագիր։ Իմաստ է, ես միշտ գիտեք ինչի վրա եմ զանանում, որ օրինակ լավ, մենք հյուրեր ենք ընդունում արտերկրից, հա, մենք նաև մենք ենք հյուրգնում պետական մակարդակով։ Եթե հայկական կոնյակի հետ, ըհը, որը մշտական նվերն է, հա, նաև նվիրենք արվեստի գործ։ Հա մենք տեղի արվեստագետից նկար կառնենք։ ըհը, կունենանք, կզարգանա դա։ Եվ երկրորդ մենք առանց որևից էի ինչ-որ մի բան անելու կփիառենք այդ նկարիչին։ Այնքամ հեշտ է։ Շատ հեշտ։ Անդամենը պետք է մենեջմենտություն լինի։ Բայց այդ նկարիչը նաև պիտի անուն ունենա ինչ-որ տեղ։ Դրսում ներկայացված լինի ցանս այդ մենեջմենտը։ Իսկ ով իսկ ովը նկարիչին ներկայացնում։ Դուք ինձ ասեք գոնը մեկ արվեստագետ, գոնը մեկ նկարիչ։ Ուհ։ Ոն պետությունը ներկայացրել է համաշխարային, այսպես ասած, շուկայ։ Ով Ես, ներդրում է արել։ Այս պահին չեմ կարող ասել։ Դուք մինչև հաղորդմանս կսել է խոսեցիք արշիլ Գորկուի մասին։ Գորկուի մասին։ Այո, այն ժամանակ Ամերիկայում 20 այդ 20-րդ դարի սկզբներին, հա մեծ այդ ավանգարդը շատ մեծ զարգացում ապրեց։ Եվ ամերիկյան հանրությունը ներկայացնում էր Արշիլ Գորկին։ Ահա։ Իսկ ամերիկացիները ինչ արեցին։ Ասին լավ, միգուցե միթե մեր երկրում չկային ամերիկացի նկարիչը, որը մեզ կներկայացնի։ Դե միայն Արշիլ Գորկին չէր, այնտեղ նկարիչների մի ամբողջ խումբ էր։ Բայց ոչ մեկ ամերիկացի չէ, մեկը հայ էր, մեկը ռուս էր, մեկը յևրե։ Իսկ իրանք ինչ արեցին, իրանք ընդհանրել գթան Պոլոկին։ Եվ JS-ը զենա դուք դրան ազգային բանտայք ինչ որ նայեք ոչ թե խոսում ենք նկարիչի wórակի, որ ինքը wórակ չուներ, Պոլոկը դրա համար, չէ, բայց ինքը պետական մակարդակով 10 տարի, 10 տարի ամբողջ եթերը, ամբողջ թերթը, ամբողջ ամեն ինչը խոսում էր Ջեքսոն Պոլոկի մասին։ Այսինքն կար պետական աջակցություն նկարչին հոգնած արծնային համաշխարային եկեք ազնիվ լինենք եթե ես իմ արվեստանոցում մենակ նստեմ նկարեմ եթե նույնիսկ դավինչիից լավ ու դրա մասին ոչ ոք չի մնա ես մնալու եմ միշտ նտե Հիմա մենք եկանք եզրակացության, որ մեզ մոտ պահանջարկ չկա արเวստի, այսինքն մենք չենք դիտակցում, որ մենք արเวստով կարող ենք զբոսաշրջություն զարգացնել, տնտեսություն զարգացնել եւ առհասարակ արเวստը կարող է աջակցել նաեւ պետությանը։ Ոչ մի այն կարող է աջակցի պետությանը։ Պետության հիմքում ընկած ամշակույթը Եթե չկա մշակույթ, չկա պետություն։ Իսկ արվեստը մշակույթի ամենաճան մասնիկն է։ Լեզվից կսած, լեզուն դա ի՞նչ է, քաղաքանություն։ Հմմ։ Արվեստը նկարչություն է, ի՞նչ է, երաժշտություն է, ի՞նչ է։ Դա ոչ թե պետք է աճակցություն լինի պետության, այլ պետության ամենահիմնավոր խնդիրը։ Ես ցավոթ պետք է ձեզի պատասխանեմ, բայց ցանկացած ապատերազմի բուն նպատակը պաշտպանվող կոգմի մշակույթի պահպանությունն է այդ մշակույթի որտեղ խոսում են հայերեն եթե հայերեն լեզուն է այդեղ հայ գրականության հայերաշշտության իմ և ձեր հարաբերությունների եւ այդ այդ ամեն ինչի մասին դրա համար են մարտիկ ապատերազմները դրա մասին են պաշտպանվող այո պաշտպանվող կոմը դրա մասին է ինքը բայց եթե ես իմ ներսում այդ չեմ կարևորում այդ մշակույթը նշանակումը չգիտեմ չեմ ուզում շատ դա բելի ցավալվել լավ վերադառնանք արտ քվարտալին քանի որ մենք ունենք 5 րոպե ժամանակ փորձենք եւ ամփոփել մեր այսօրվա զրույցը եւ նաեւ հասկանանք թե օրինակ Համա հիմնಾದ իր արvestագետներով ու նաև այն արvestագետներով ովքեր հիմա այնտեղ ստեղծագործում են, լավագույն լույսում է իրենց համար եւ լավագույն այսպես զարգացումը, հերընը կարը կլիներ ո՞րը, ըստ ձեզ։ Ըստ ինձ։ Այո։ օ, Նաև հաշվի առնելով նաև ձեր արvestագետ ընկերների տրամադրությունները, կարո՞ղ եք պատասխանել։ Նայեք, հարմարավետությունը արվեստագետի համար շատ կարևոր բան է կարծում եմ շատ մենք կուզենայինք այնտեղ համալրենք արվեստի բոլոր ճյուղերով կուզենայինք որ ամբողջությամբ ամբողջ տարածքը մնակեցվեր արվեստագետներով որտեղ կարողանայինք բացօթյա համերգներ չնայած մենք կազմակերպում ենք իհարկե բայց միշտ խնդիրներ կան որովհետև պետք է հարգել նաև այն հարևաններին ովքեր էտեղ մնակվում են։ Ովքեր մնակվում են։ Հա, իսկ մենք այդ շեմը երբեք չենք անցնում, այսինքն չենք խանգարում։ Դուք կուզեիք առաջքա ամբողջովին օրինակի համար քաղաքապետարանը գներ եւ տար ար्वेस्टագետներին։ Այո։ Այո։ Ու այդ ժամանակ նաեւ ինքը կկարողանար ար्वेस्ट մշակույթ պահանջել։ Ըհը։ Որովհետեվ կասեր տվեք ինձ այն մշակույթը որի համար դուք այդ այդ պրոդուկտը, հա, այսպես ասած։ Այո, այ այ այդ պրոդուկտը պետությանը պետքա դուք տաք։ Ահա։ Այնտեղ գիտեք ինչ, լիքը կանոններ կարելի անել, լիքը նախագծեր անել արտք վարտալու, ավ նաև դուրս անել այդ ամենից։ Այո, իսկ դուք դիմել եք նման առաջարկներով օրինակ քաղաքապետարանին։ Այ ես ասում եմ, որ ոչ։ Ահա։ Ա միջև 18 թիվը ես աշխատույթների նախարարություն ընկերներից հետ դիմել եմ, բայց այնտեղ մենք շատ շուտ դուրս եկանք։ Իսկ հիմա դեռ չէ, բայց մենք հյուր ունեցել ենք աշխատույթի նախարարությունից, եւ նաեւ մեզ տեղյակություն են հայտնել, որ քաղաքապետարանը մեր մասին տեղյակ է, լավ, եւ mm -hmm. լավա վերաբերվում։ Բայց դա բավական չի եեք դուրս գանք։ Վերաբերմունքը շատ пассив է, հա, ձեր կարծիքով։ Նրանից, որ նկարի չպետքա քարժ գա ամենտեղ, ասիվա ես տեսեք ար Harvest եմ արը, մի հատ նայեք, ձեզի պետքա թե չէ։ Ոչ, դա պետքա պետությունը այն կառույցները, որոնք պետքա ապահովեն, դա ինքը պետքա անգնի փողոցը փողոց, տնետուն եւ գտնի այդ ար Harvest-ը գետնել։ Այսինքն պետությունը պիտի գա Harvest-ի մոտ ոչ թե Harvest-ը գնա պետության մոտ, հա ինչպես հայտնի ասացվածքում է ասվում ապրիլի 24-ին նրա համար է հիշատակվում ցեղասպանությունը, որովհետև մտավորականությունը այդ օրն է։ Գերատե։ Այդ մտավորականություն ստեղծող արվեստագետներն են։ Ահա։ Է կարծում եմ կարևոր բան ասացիք, որ այսօր մենք պիտի հոգ տանենք արվեստագետների։ Որքան է այսօր իրոք զարմացած են, որ մտավորականությունը մտավորականությունը ոչ մեկ ոչ մըն առաջնային չի ան։ Եթե կան։ Լավ, ամփոփենք մեր զրույցը, եթե ասելու ավելացնելու։ Ահա, մենակ ք, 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 ասեմ, որ սեպտեմբերի 2-ին ինձ մոտ նոր ցուցադրությունն է լինելու Ժորգ Գասպարյանի անհատական ցուցադրություն 7 մեղքեր, որը ցուցադրվելու է մեր 150 տարեկան մարանը։ Սիրով սպասում եմ ժամը 7-ին։ 150 տարեկան մառան անպայման պետք է աիցել լի մեծ սիրով։ Շնորհակալություն հարություն, ես ռադիո լսողին հիշեցնեմ, որ ծրուցակիցս արդ կվարտալի համահիմնադիր արվեստագետ հարություն Հովսեփյաններ, ծրուցը վարեց Նազելի Օհանյանը։ Ինչ հանդիպում։